Բարի երեկո, հրապարակում այսօր պատմելու ենք, թե ինչ աշխատանք է կատարվել այս կառավարության ջանքերով, մասնավորապես էներգետիկայի ոլորտում։ Հիշեցնեմ, որ վերջին տարիներին այս ճյուղում տեղի ունեցան մի քանի հիշարժան իրադարձություններ պատմական որակմամբ, որոնք կփորձենք ներկայացնել հնարավորինս մատչելի։ Եվ այսպես 342 միլիարդ դրամ հենց այսքան են կազմում ներդրումները էներգետիկայի ոլորտում անցյալ 4 տարիներին։ Սա թերևս ամենագլխավոր ցուցանիշն է, որը ի թիվս այլ արդյունքների ներկայացվեց Հանրապետական կուսակցության տնտեսական համաժողովին։ Այսպես 2008-ից 11 թվականներին Հանրապետությունից արտահանվել է մոտ 2.8 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Սա գրեթե կեսն է այն էներգիայի, որը Հայաստանը ծախսում է 1 տարում։ Հանրապետական կուսակցության հրավիրած առաջին տնտեսական կոնֆերանսին նախարար Մովսիսյանը ամբողջացրեց ոլորտի ամենատպավորիչ թվերը։ Եթե այս տարին համեմատենք նախորդ տարվա հետ, շուրջ 12%-ով ավել էլեկտրաէներգիայի արտադրվել։ Արտահանած ավալներն ավելացել են շուրջ 31%-ով, ներքին սպառումն ավելացել է 6%-ով։ Ինչ է նշանակում էներգետիկ անվտանգության ու հուսալիության բարձրացում։ Առաջիկա րոպեներին փորձելու ենք հասկանալ, թե ինչ կա պաշտոնական այս տերմինաբանության ետևում և առհասարակ ուր են հոսել ֆինանսական միջոցները ոլորտում վերջին 3 տարիներին, ինչ գործ են արել և վերջապես քաղաքացին վերջնական սպառողը ինչպես է զգում լուսավորող ու տաքացնող այս համակարգի թարմացումները։ Այս տեսակետից իսկական իրադարձություն էր Երևանի նոր էներգաբլոկը մեր թղթակից Կարինե Հունանյանը մոտիկից է ծանոթացել նոր էներգաբլոկի հնարավորություններին։ Հիշեցնեմ, 1 տարի առաջ Գերմանիայից Հայաստան տեղափոխվեց աշխարհի ամենածանր բեռը, որը երբևէ փոխադրվել է օդային ճանապարհով՝ շուրջ 180 տոննա։ Դա հենց այն գեներատորն է, որը կարելի է ասել Երևանի էներգաբլոկի սիրտն է, օդային աշխարհի ամենախոշոր բեռը գրանցել էր նաև Գինեսի ռեկորդների գիրքը։ Ընդամենը 4 տարի առաջ այս տարածքում կարելի էր միայն մոլախոտ ու քար տեսնել։ Հիմա այստեղ Երևանի համակցած շոգեգազային ցիկլով էներգաբլոկն է, որը շահագործման է հանձնվել 2010 թվականի ապրիլին։ Ժամանակակից սարքավորումներով այս համակարգը թույլ է տալիս էլեկտրաէներգիա ստանալ համեմատաբար ցածր ինքնարժեքով։ Էներգետիկները վստահեցնում են, որ հենց դրա շնորհիվ մենք բոլորս էլեկտրաէներգիայի օգտագործման հատվածում այդպես էլ չզգացինք 2010 թվականին գազի գնի թանկացումը։ 1.5 տարի առաջ գազի գինը շուրջ 40%-ով թանկացավ։ 96 դրամի փոխարեն 1 խորանարդ մետր գազի համար սկսեցինք վճարել 132 դրամ։ Կապույտ վառելիքի գնի թանկացմանը զուգահեռ գործի անցավ այս էներգաբլոկը, որի շնորհիվ էլ գազի հումքով ստացվող էլեկտրաէներգիայի գինը չբարձրացավ։ Այստեղ վառելիքի ծախսը 2.5 անգամ ավելի ցածր է։ Նախկինում 1 կիլովատժամ էլեկտրաէներգիայի ինքնարժեքը 16.5 դրամ էր, հիմա շնորհիվ սրա 7-ից 8 դրամ։ Օգտագործում էինք 400-ից 450 գրամ պայմանական վառելիք 1 կիլովատ էլեկտրաէներգիա ստանալու համար, իսկ ներկայումս ամենավատագույն կոնդենսացիոն ռեժիմում աշխատանքի շնորհիվ մենք ստանում ենք 1 կիլովատ էլեկտրաէներգիա օգտագործելով 250 գրամ պայմանական վառելիք։ Երևանի համակցված շոգեգազային ցիկլով էներգաբլոկը շինարարական ու շահագործման նոր մշակույթ բերեց ոլորտ։ 50-ամյա ֆիզիկապես մաշված ու տնտեսապես ոչ արդյունավետ Երևանի ջեկի կողքին 2 տարում կառուցվեց նոր էներգաբլոկը։ Շինարարությունն ամբողջությամբ ծնվեց կառավարության ներգրավված ճապոնական վարկային միջոցներից, 24 միլիարդ ճապոնական իեն, նույն է թե 113 միլիարդ դրամ։ Գերժամանակակից շոգեգազային համակցված շրջափուլով և բնական գազով աշխատող էներգաբլոկը ունի 271 մեգավատ դրվածքային և 241 մեգավատ մաքուր էլեկտրական հզորություն։ Հայաստանի Հանրապետության էներգոհամակարգ առաքել ենք 2.25 հարյուրական միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա, որն էլ կազմում է Հայաստանի սպառման մոտավորապես 25-30%-ը։ Տնտեսել ենք մոտավորապես 233 միլիոն խորանարդ մետր գազ։ Արվեց մեգավատ, գազատուրբինի բեռը 148 մեգավատ, շոգեթուրբինը 58 մեգավատ, ջերմային առումները 0, կայանը և սարքավորումները աշխատում են նորմալ ռեժիմում, կայանի արտափոխվեց Հարությունյան։ Այս էլեկտրակայանում արդեն մոռացել են մեխանիկական աշխատանքի մասին համակարգը, գործի է գցում համակարգչի մկնիկը։ Կարգավորումը կատարվում է համակարգչների միջոցով, ոչ մի ձեռքի, ոչ մի միջամտություն
մարդկանց մասնագետների կողմից չի կատարվում։ Նոր կայանը ամբողջովին ավտոմատացված է, ընդամենը 18 րոպե է պահանջվում բեռնավորվելու և ցանցին միանալու համար, նախկին 3 ժամի փոխարեն։ Ճապոնացի և կորեացի փորձառու մասնագետները հոգացել են նաև, որ 2.5 անգամ նվազեն կենսագազերի մթնոլորտ արտանետումները և կայանն ունենա բարձր սեյսմակայունություն։ Հայ-ճապոնական կառավարական համագործակցության արդյունքում այսօր Հայաստանն ունի Արևելյան Եվրոպայի, Կենտրոնական Ասիայի և Հարավային Կովկասի լավագույն էներգաբլոկը։ Եթե այս էներգահամակարգի գործունեությունը հստակ սոցիալական խնդիր է ապահովում, ապա Ռազդանիջեկի 5-րդ էներգաբլոկի ամբողջացումը կավելացնի էլեկտրաէներգիայի արտահանման հայաստանյան պոտենցիալը։ Այս էներգաբլոկի շինարարությունը սկսվել էր նախորդ դարի 80-ականներին։ Խորհրդային միության փլուզումը երկրում տնտեսական դեպրեսիվ իրավիճակն ու արդյունքում ջեկի մյուս բլոկների հզորությունների թեր բեռնված աշխատանքը կատվացահար էին արել 5-րդ բլոկի շինարարությունը։ Այսպիսով Հայաստանի 3-րդ Հանրապետությունը ժառանգել էր ընդամենը 40%-ով գործող համակարգ։ Շինհրապարակում աշխատանքային աղմուկ լսվեց միայն 2006-ին, երբ կառավարության հետ կնքած համաձայնագրի շրջանակներում Գազպրոմ ընկերությունը 456 միլիոն ամերիկյան դոլարով սկսեց բլոկի ավարտը և արդիականացման աշխատանքը։ Ըստ պայմանավորվածության փոխարենը Հայ-Ռուս գազարն ընկերությունը ձեռք էր բերում հրազդալի ջեկի 5-րդ էներգաբլոկի ակտիվները։ Հնարավորություն է տալիս շուրջ 480 մեգավատ հզորություն ստեղծել և տարածաշրջանային կտրվածքով ունենալ մրցունակ արտահանման հնարավորություն։ Կայանը կգործարկվի տարեվերջին 5-րդ էներգաբլոկը Հանրապետությունում արտադրվող էլեկտրաէներգիան կավելացնի 271 մեգավատով և կմասնակցի Իրանի հետ էլեկտրաէներգիայի փոխանակման ծրագրին։ Բլոկն ամբողջապես միանում է նոր կառուցվող Իրան-Հայաստան էլեկտրահաղորդման գծին, այսպիսով ամրանում է տարածաշրջանում էլեկտրաէներգիայի տարածքի կենտրոն դառնալու մեր երկրի պոտենցիալը։ Իրան-Հայաստանը 400 կիլովատ լարման նոր երկշղթա էլեկտրահաղորդման գիծ է, որի շինարարությունը սկսվել է նախորդ տարի և դեռ ընթացքի մեջ է։ Օթային գծի հայաստանյան հատվածի 275 կիլոմետրի շինարարության արժեքը ավելի քան 75 միլիոն եվրո է։ Այստեղ սկիզբ է առնում Դիլիջանի Աղստև 1 փոքր հիդրոէլեկտրակայանը։ Սա Աղստև գետի վրա կառուցված առաջին կայանն է, որն արդեն մի քանի ամիս գետի ջուրը օգտագործում է էլեկտրաէներգիա ստանալու նպատակով։ Այս կայանն ամբողջական տեսքի բերելու համար ծախսվել է 2.5 միլիոն դոլար։ Երբ այն ողջազորությամբ աշխատի կայանի արտադրած էներգիան կբավարարի 200 ընտանիքի։ Փոքր հեկերի հրապուրիչ լիվերը ներդրողների համար հիմնականում այն է, որ քո ապրանքը վաճառվում է և վաճառվում է պետականորեն պաշտպանված ձևով, այսինքն երաշխավորված է վաճառքը ամբողջովին, ինչքան արտադրեք։ Կառավարության համար ռազմավարական է էներգետիկ քիչ ռեսուրսներ ունեցող Հանրապետությունում զարգացնել նաև այլընտրանքային էներգետիկայի ոլորտը։ Այսպես ընդհանուր էներգահամակարգ է մղվում նաև ջրային ռեսուրսներից ստացվող էլեկտրաէներգիան, ինչև 2008 թվականը երկրում 54 փոքր ՀԵԿ կար, հիմա դրանց տիվը 110 է, և փոքր ՀԵԿ-երը արդեն ապահովում են պահանջվող էներգիայի 7-8%-ը։ 3-4 տարիների ընթացքում կառուցվել են շուրջ 56 փոքր հիդրոէլեկտրակայաններ, որոնց վրա ներդրվել շուրջ 45 միլիոն ամերիկյան դոլար։ Սա հնարավորություն է տվել այսօրվա վիճակով արդեն ունենալ 147 մեգավատ հզորություն, որոնց տարեկան արտադրանքը հասնում է մինչև 400-450 միլիոն կիլովատ ժամի։ Էներգամատակարարման հուսալիությունը մեծապես կախված է նաև համակարգի անվտանգությունից։ Այս առումով առաջին հերթին ուշադրության թիրախում է Մեծամորի ատոմակայանը։ Անվտանգության հետ կապված հարցադրումները թեժացան Ճապոնիայում տեղի ունեցած երկրաշարժից հետո, երբ վնասվեց նաև Ֆուկուսիմա ատոմակայանը։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը զննել է մեր ատոմակայանը և եզրակացրել, որ անհանգստանալու առիթ չկա։ 2009-ի հոկտեմբերին ընդունվեց նոր միջուկային էներգաբլոկի կառուցման մասին օրենքը։ Հայաստանի կառավարության Ռուսաստանի Դաշնության հետ 2015 ընկած պայմանագրով նախատեսվում է իրականացնել մոտ 4.5 միլիարդ դոլարի ներդրում և կառուցել եվրոպական անվտանգության չափանիշներին համապատասխան էներգաբլոկ։ Այն նախնական հաշվարկներով տարեկան կարտադրի մոտ 7.5 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Բացի անվտանգությունից, ինչով է սա կարևոր, այն կբացառի էլեկտրաէներգիայի սակագնի հետագա աճը։ Իմ տղաս, ուրեմն, այս ամեն ամիս ձմեռվա տաքացնելու վճարումա 30 000
Նախկինում հուսանքով հենց մենակ մի սենյակը տակացնելու համար 20-25,000 տալիս էինք։ Դավիթ Հաշեն համայնքը գազիֆիկացվեց 2008-ին թաղամասի պատմության մեջ առաջին անգամ։ Հենց այս թվականին հայ-ռուս գազարտը ավարտեց 2002-ից մեկնարկած հանրապետության տնտեսապես էֆեկտիվ տարածքների գազաֆիկացման մեծածավալ աշխատանքը։ Եթե խորհրդային տարիներին գազը մտնում էր 485,000 տուն, ապա այսօր Հայաստանում 621,000 ընտանիք օգտվում է կապույտ վառելիքից։ Նախկինում հանրապետությունում ընդամենը գազաֆիկացված էր 388 համայնք։ Այս պահին գազաֆիկացված համայնքների թիվը հանրապետությունում կազմում է 574։ Այսինքն նոր գազաֆիկացվել է ևս 186 համայնքներ հանրապետությունում։ Հայ-ռուս գազարտի պաշտոնյան ասում է, որ իրենք բնական գազ հասցրել են այն գյուղերին, որոնք գտնվել են գլխավոր գազատարներին մոտ, և դրանց գազաֆիկացումը տեղավորվել է բիզնեսի տրամաբանության մեջ։ 2008-ից ընկերության ծրագիրն ավարտվեց, բայց հանրապետությունում գազաֆիկացման գործը դրանով կանգ չառավ։ Գործարար Շահի տեսանկյունից խոցելի համայնքներ գազ հասցնելու գործին լցվեց կառավարությունը, ներգրավելով միջոցներ տարբեր կառույցներից։ 2010-ից ցանցի ընդլայնման նպատակին է ծառայել 5 միլիարդ դրամ, արդյունքում գազից օգտվողների թիվը 2008-ի 516,000-ի փոխարեն հասել է 613,000-ի, այսինքն վերջին 3 տարիներին 97,000 բաժանորդի հնարավորություն է ընձեռվել օգտվել կապույտ վառելիքից։ Շուրջ 72,000 ընտանիքներ ունեն հնարավորություն ցանկացած պահի դիմելու գազահամակարգին միանալու համար։ Փաստորեն հանրապետությունում այսօր 703,000 ընտանիքների տան դիմած գազամատակարարման ցանցը կառուցված է։ 2009-ին ավարտվեց Իրան-Հայաստան գազամուղի կառուցումը, և արդեն 2 տարի բնական գազը Հայաստան է հասնում նաև այլընտրանքային այս ճանապարհով։ Այս շինարարությունը համարվում է վերջին 25 տարվա կտրվածքով ամենառազմավարականը։ Փորձեցինք այդ գազատարը կառուցելով, շուրջ 200 կիլոմետր գազատարը կառուցելով ու նրա ստաբիլ գազամատակարարը։ Ինչ ճշմարիտ գազ մենք ցանկություն ունենք ստանալու, այդ ճշմարիտ գազը մենք կարողանում ենք ստանալ։ Իրանական գազի դիմաց վճարումները կատարվում են գազ էլեկտրաէներգիայի դիմաց փոխանակման սկզբունքով։ Իրանական գազով էլեկտրաէներգիայի արտադրությունը արդեն իրականացնում Երևանի համակցված շոգեգազային ցիկլով էներգաբլոկը։ Հենց այս բլոկի արտադրած էլեկտրաէներգիայից էլ կատարվում է վճարումը։ Այս ծրագրով Իրան կհասնի նաև Հրազդանի ջեկի 5-րդ էներգաբլոկի արտադրած էներգիան տարեվերջին, երբ այն աշխատանքային ռեժիմի անցնի։ 2004 թվականի դրությամբ մենք ունեցել ենք 76 միլիոն մետր խորանարդ տարողություններ, որտեղ պահեստավորում ենք բնական գազ, ներկա պահին նրանք հասցվել են 140 միլիոն մետր խորանարդի։ Խոսքը Աբովյանի ստորգետնյա գազապահեստի մասին է, այս կառույցը ռազմավարական նշանակություն ունի, հենց այն է փրկում ֆորս մաժորային իրավիճակներում, երբ ասենք հանրապետություն գազ չի մտնում։ Հայաստանը սնվում է հենց այստեղ պահեստավորված գազով, ահա թե ինչու նույնքան ռազմավարական էր պահեստ կայանի արդիականացման խնդիրը։ 2008-ից 11 թվականներին 2.4 միլիարդ դրամի ներարկումներով պահեստի տարողունակությունը կրկնապատկվել է, սա նշանակում է կրկնապատիկ անգամ պակասել է գազազրկման ռիսկը։ Գազի արդիականացված պահեստում խնայողություններից ավելը թույլ կտա ամռանը ծայրահեղ իրավիճակում ունենալ 44, իսկ ձմռանը 12 օրվա լրացուցիչ պաշար։ Եթե փորձենք ամփոփել, ապա ինչ ունենք կատարված վերջին 3 տարիներին այս ոլորտում։ Այլընտրանքային գազամուխ, ընդլայնված գազապահեստ, գերժամանակակից էներգաբլոկներ, տարածաշրջանային էներգափոխանակում և այլընտրանքային էներգիայի առայժմ սակավաթիվ, սակայն ստեղծվող աղբյուրներ։ Մեր հաջորդ հաղորդմանը հետևեք ուրբաթ նույն ժամին, մենք պատմելու ենք գյուղ ոլորտում կառավարության ծրագրերը ու ծրագրից իրական դաշտ տեղափոխված աշխատանքի մասին։ Այն մասին, թե ինչպես են կայանում առաջին գյուղական կոոպերատիվները, ով է ավելի շատ շահում գյուղատնտեսական շուկայի աշխատանքից, գյուղացին թե քաղաքացին, ինչ պտուղ տվեցին հայաստանյան օրգանիկ այգիները, ում հասան էժան վարկերը, և վերջապես ինչ է փոխվել գյուղացու կյանքում այն բանից հետո, երբ կառավարությունը դեմքով պտտվեց դեպի գյուղը։ Դիտեք հրապարակում այս ուրբաթ և համացանցում ձեզ հարմար ժամերին։